Հայերի դեմ կրոնական պատերազմի սանձազերծողն ու դրոշակակիրը Ռուսաստանն է։ Լրագիր.am-ը գրում է։ Ֆիզմատ գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վլադիմիր Հարությունյանը գրել է. 1988 թվականից սկսած մինչև օրս Աբշերոնյան մահմեդականների բոլոր ջանքերը Ղարաբաղյան հակամարտությունը ներկայացնել որպես կրոնական հիմք ու բնույթ ունեցող կոնֆլիկտ ձախողվեցին։ Իսլամական աշխարհը ինչ որ չափով օգնելով Աբշերոնյան ռեժիմին հրաժարվեց այդ հակամարտությունից ներկայացնել եւ ընդունել որպես կրոնական պատերազմ։ Տեսնելով, որ իսլամական աշխարհը չի ցանկանում, իսկ ըստ էության հրաժարվում է այդ հակամարտությանը տալ կրոնական պատերազմի կարգավիճակ կամ գոնե երանգ, գործի անցավ ուղափառ քրիստոնեական Ռուսաստանը։ Կրեմլինը իր եկեղեցականների միջոցով բացահայտ կրոնական պատերազմ է սկսել հայերի դեմ, մեյդան բերելով ինչ որ աղվանական եկեղեցի, հայերին ներկայացնելով իբրև օտար եկեղեցի եւ պատմություն զավթող և այլ ցնորքներ։ Հայերի դեմ այդ դաժան պատերազմի դրոշակակիրն այսօր Մոսկվայի պատրիարքարանն է։ Գործը հասել է նրան, որ մահմեդականները քրիստոնյա հայերի դեմ կրոնական պատերազմը մղում են մեկ այլ քրիստոնյա ռուսական եկեղեցու միջոցով։ Կրոնական պատերազմի երկարաձգման պարագայում, ինչպես պատմությունն է մարդկությանը փոխանցել, իրականացվում են ավելի զանգվածային, դաժան ու արյունալի կոտորածներ, քան սովորական պատերազմների ժամանակ։ Այսինքն զանազան չարխիմանդրիտների հակահայ քարոզներին միանգամայն բնական ձևով հաջորդելու է հայերիս լավ ծանոթ կոտորեցեք ձերդ գերազանցություն կոտորեցեքը։ Մեր համոզմամբ եկել է պահը, որ քաղաքական դասի կամ մտավորականության վրա որևիցե հույս դնել անիմաստ է եւ նույնիսկ վտանգավոր։ Պետության եւ ժողովրդի անվտանգությունն ապահովելը մեր համոզմամբ արդեն այդ նույն ժողովրդի ձեռքում է։ Միայն զանգվածային համաժողովրդական դիմադրությամբ հնարավոր է կանգնեցնել ու զոհացնել այս սարսափելի վտանգը եւ ի վերջո ազատվել հայերիս այդքան կորուստներ պատճառած գաղութային լծից։ Ամենադժվարը բարեկամից ազատվելն է։ Ճշնամու հետ ամեն ինչ շատ ավելի պարզ է։